Վարդաշան թիեթերը շարունակում է հորիզոնը։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ 3 Հայաստանի պետական սահմանի հայ-ադրբեջանական շփման գծի ամբողջ երկայնքով օպերատիվ մարտավարական իրավիճակի փոփոխություն և սահմանային միջադեպեր չեն արձանագրվել։ Ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի պատասխանատվության տակ գտնվող Գորիսկապան միջպետական ավտոճանապարհի Որոտան Դավիթբեկ հատվածում ևս սահմանային միջադեպեր չեն արձանագրվել։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն այսօր կժամանի Երևան։ Վաղը մայիսի 6-ին նախատեսված են հանդիպումներ Հայաստանի ղեկավարության հետ, իսկ մայիսի 10-ից 11-ը Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարն աշխատանքային այցով կմեկնի Բաքու։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան տեղեկացրել է, որ հանդիպումների ընթացքում նախատեսվում է մանրակրկիտ քննարկել երկողմ և տարածաշրջանային համագործակցության, ինչպես նաև միջազգային ասպարեզում փոխգործակցության հարցերի լայն շրջանակ։ Բանակցությունների գերակա թեման կլինի Ղարաբաղի վերաբերյալ արկա համաձայնագրերի իրականացումը։ Մինչև 2020 թվականի սեպտեմբերի 26-ը ներառյալ պարտադիր զինվորական կամ այլատրանքային ծառայությունից խուսափած և քրեականորեն զգրքով մեղադրված անձանց նկատմամբ կառավարությունը պատրաստվում է համաներում կիրառել։ Օրենքի նախագիծն այսօր առաջին ընթերցմամբ ընդունվել է ազգային ժողովում։ Նախագծի շահառու են հանդիսանում 5000-ից ավելի անձին, ինչպես 3 քննարկման ընթացքում է ներկայացվել, մինչ երկրորդ ընթերցումը հնարավոր է շահառուների ցանկն ընդլայնվի։ Խորհրդարանն ընդունել է նաև 3 քննարկված 1 տասնյակից ավելի բոլոր նախագծերը, այդ թվում երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունել է հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը, որի համաձայն հաշմանդամության 3 խմբի փոխարեն 20-ամյա ֆունկցիոնալության սահմանափակման 4 աստիճան։ Քվեարկությունների ավարտին ազգային ժողովը փակնիստում քննարկել է 2016 թվականի ապրիլին ծավալված ռազմական գործողությունների հանգամանքներն ուսումնասիրող քննի չանձնաժողովի զեկույցը։ Մարդու իրավունքների պաշտպանի ներկայացուցիչներն, այդ թվում աշխատակազմի բժիշկն, այսօր այցելել են Ադրբեջանում գերությունից 3 վերադարձած անձանց։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը տեղեկացնում է, որ այսօր կիրականացվի նրանց առողջական վիճակի ուսումնասիրություն ու անհրաժեշտ այլ գործողություններ։ Հիշեցնենք, որ 3 Բաքվից 3 հայ գերիներ վերադարձան Երևան։ Եվրախորհրդարանի ավելի քան 120 պատգամավոր դիմել է Եվրոպական հանձնաժողովին և խորհրդի նախագահներին, կոչանելով պահանջել Ադրբեջանից Հայաստան վերադարձնել բոլոր հայ ռազմագերիներին։ Նախաձեռնության հեղինակներից մեկը Եվրոպական խորհրդարանում Հայաստանի հարցով հիմնական զեկուցող Անդրեյ Կովաչևն է։ Դժվար է հստակ նշել ռազմագերիների և գերիների թիվը, սակայն խոսքը 72 անձանց մասին է, ում գերեվարման փաստն Ադրբեջանն ընդունում է, ինչպես նաև այն 112 անձանց մասին, ում վերաբերյալ Ադրբեջանը չի տրամադրում որևէ տեղեկություն, և այն 61 անձանց մասին, ում գերեվարման փաստը թեև Ադրբեջանը հերքում է, սակայն նրանց մասին առկա են հակառակ նապացուցող փաստեր, նշել են պատգամավորները։ Նրանք նամակում հիշեցրել են, որ Հայաստան ազատ է արձակել պահվող բոլոր ռազմագերիներին, հավատարի մնալով 2020 թվականի նոյեմբերին ստորագրված եռակողմ հայտարարության ոգուն։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը պաշտոնական նամակ է ուղարկել ԵԱՀԿ գործող նախագահին և ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահներին, որում ներառված է Ադրբեջանի նախագահի վերջին ելույթներն այն հատվածները, որոնք հայատիացության և թշնամանքի քաղաքականության վկայություն են։ Այդ ելույթներում Ադրբեջանի նախագահը խոսում է ուժի և սպառնալիքի լեզվով, օգտագործում է այնպիսի բառեր, որոնք նսեմացնում են ողջ հայ ժողովրդի, Հայաստանի ու Արցախի ողջ բնակչության արժանապատվությունը, ահաբեկող բնույթի են, լարվածություն են առաջացնում, նշել է պաշտպանը, միաժամանակ տեղեկացնելով, որ Ադրբեջանի նախագահի ելույթներն ու ուղերձները այսուհետ ենթարկվելու են հատուկ մոնիթորինգի։ Դատարանը ցմահազատազրկման է դատապարտել Արցախի դեմ պատերազմի ժամանակ ալանված սիրիացի 2 վարձկաններին, նիստն անցկացվել է դռնփակ։ Ըստ մեղադրական եզրակացության, վարձկանները կազմակերպած խմբով մասնակցել են Արցախի դեմ պատերազմին և նրանց գործողություններն ուղղված են եղել քաղաքացիական անձանց ոչնչացնելուն կամ ծանր մարմնական վնասվածք պատճառելուն, խաղաղ բնակչության նահաբեկելուն։ Այս պահին հետախուզման մեջ է ինքնությունը պարզված ավելի քան 30 վարձկան։ Մուրադ Մուհամմադ Փաշխելի Մուրանունը Խադիժե մեղավոր ճանաչել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 218 հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, Ղ քրեական օրենսգրքի 389 հոդվածով, Ղ քրեական օրենսգրքի 34-390 հոդվածի առաջին մասի առաջին կետով, Ղ քրեական օրենսգրքի 34-390 հոդվածի 3-րդ մասի առաջին կետով և Ղ քրեական օրենսգրքի 395 հոդվածի 3-րդ մասով նախատեսված հանցագործությունների կատարման մեջ։ Ղ քրեական օրենսգրքի 217 հոդվածի 3-րդ մասի առաջին կետով որպես պատիժ նշանակել ազատազրկում 12 տարի ժամկետով առանց դուքի բռնագրանքում։ Ղ քրեական օրենսգրքի 289 հոդվածով որպես պատիժ նշանակել ծմահ ազատազրկում։
Murat Muhammad Ashkari nicăpând tira răsca la noul cămăr mijlocul unui nebun, micel de aparatură în acolo nu este nimic. Yusuf Alabek Alhaji moramul sătie, pe aurul cel nașel răsca ne rătăcea creacanul este gătit, iar partea sută Հատուկ հնչական ծառայությունից հայտնում են, որ վերավորակվել է Հայաստանի պաշտպանության նախկին նախարար Միքայել Հարությունյանի մեղադրանքը։ Սահմանադրական կարգը տապալելու մասին հոդվացի փոխարեն Հարությունյանը որպես մեղադրյալ է ներգրավվել պաշտոնեական լիազորություններն անցնելու, որի հետևանքով անզգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ հոդվացով։ Միացյալ Նահանգների և Ռուսաստանի նախագահները ամենայն հավանականությամբ կհանդիպեն հունիսին։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենն ինքն է նման բան ասել։ Այսպիսով ամերիկյան պետության ղեկավարը պատասխանել է լրագրողների այն հարցին, թե արդյոք նա ակնկալում է հանդիպել Պուտինի հետ Եվրոպա կատարելիք ուղևորության ժամանակ, հունիսի 14-ին Բրյուսելում կայանալիք ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի և Մեծ Բրիտանիայում հունիսի 11-ից 13-ը G7-ի գագաթնաժողովի ժամանակ։ Բայդենն ասել է, որ իրենք աշխատում են այդ ուղությամբ։ Ավելի վաղ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինկենը հայտարարել էր, որ Բայդենը ցանկանում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ քննարկել Մոսկվայի և Վաշինգտոնի հարաբերությունների կայունացումը։ Պետդեպարտամենտի ղեկավարն ընդգծել է, որ առաջնորդների անմիջական զրույցն օգուտ կբերի երկու երկրներին։ Ապրիլի 13-ին Բայդենը հեռախոսազրույցի ընթացքում Պուտինին կոչ էր արել երկկողմ գագաթնաժողով անցկացնել Չեզոք երկրում։ Ավստրիան ու Ֆինլանդիան պատրաստակամություն էին հայտնել կազմակերպելու այդ հանդիպումը։ Մեծ Բրիտանիայի իշխանություններն աշնանը 50-ից բարձր տարիքի քաղաքացիներին կառաջարկեն ստանալ կորոնավիրուսի դեմ պատվաստանյութերի երրորդ չափաբաժինը Սուրբ Ծննդյան օրերին վարակի դեպքերի սրընթաց աճը կանխելու համար։ Այս մասին հայտնել է The Times պարբերականը։ Թերթի տեղեկությունների համաձայն ներկայում Մեծ Բրիտանիայում գլխավոր բժիշկ Քրիս Ուիթիի ղեկավարությամբ անցկացվում են պատրաստանյութերի ստացման երկու հնարավոր տարբերակների փորձարկումներ։ Առաջին տարբերակը ենթադրում է կորոնավիրուսի նոր շտամների դեմ պայքարելու համար ստեղծված պատվաստանյութերի օգտագործումը։ Երկրորդ տարբերակը երկրում արդեն իսկ հավանության արժանացած 3 դեղամիջոցներից մեկով՝ Pfizer-ով, AstraZeneca-ով կամ Moderna-ով երրորդ անգամ պատվաստում։ Մեծ Բրիտանիայում մոտ 35 միլիոն մարդ ստացել է պատվաստանյութի առաջին չափաբաժինը։ Հնդկաստանում կորոնավիրուսը հայտնաբերվել Կենտանաբանական այգու 8 հարյուրցների մոտ։ Դա գրանցվել է երկրի հարավում գտնվող Հայդարաբադ քաղաքի Կենտանաբանական այգում, այդ մասին հայտնել է Times of India հնդկական պարբերականը։ Մինչ այս նման դեպք հայտնաբերվել էր Նյու Յորքի Բրոնքսի Կենտանաբանական այգում անցյալ տարվա ապրիլի 8-ին վագրի և առյուծի COVID-ի դրական թեստից հետո։ Հոնկոնգում էլ նման վիրուս հայտնաբերվել է շների և կատուների մոտ։ Հնդկաստանը հայտնաբերված կորոնավիրուսի դեպքերի երկրորդ ամենաբարձր ցուցանիշն ունի աշխարհում։
Իրանում օրեր շարունակ տեղացող խորդարատ անձրևները դարձել են հեղեղների պատճառ։ Երկրի կարմիր մահիկի միության փրկարարական ծառայության ղեկավարի խոսքով անցյալ երկու օրվա ընթացքում ջրհեղեղների հետևանքով 11 մարդ անհետ կորել, նրանցից 10-ի մարմինները հայտնաբերվել են։ Խորդարատ անձրևները տեղացել են 47 բնակավայրում և 6 շրջանում, այդ թվում այրաքաղաք Թեհրանում։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 493-ով, հասնելով 217.900-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան եւս 13 դեպք։ Այսպիսով կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել է 4178-ի, եւս 1029-ը վարակակիր մահացել է այլ պատճառներով։ Նախորդ օրվա համեմատ հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 452-ով եւ հասել 201.599-ի։ Այս պահին Հայաստանում բուժվում է 11.134 մարդ։ Այսօր Երևանի ժամանակով ժամը 9:56-ին սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության սեյսմոլոգիական ցանցի կողմից գրանցվել է երկրաշարժ Ելփին գյուղից 14 կիլոմետր հյուսիսարևմուտք, օջախի 10 կիլոմետր խորությամբ, 2.3 մագնիտուդով։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 3 բալ։ Երկրաշարժը զգացվել է Արարատի մարզի Զանգակատուն, Տիգրանաշեն, Պարուշ-Սևա գյուղերում 2-3 բալ ուժգնությամբ։ Եվ վերջում ճանապարհների մասին արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ հանրապետության տարածքում կա դժվարանցանելի ավտոճանապարհ, Ամբերդ Համրոց տանող ավտոճանապարհը բաց է, իսկ Խարիլիչ տանող ավտոճանապարհը դժվարանցանելի, Ստեփան Ծմինդա Լարս ավտոճանապարհը բաց է։ Այժմ համար այսքանն ենք առանձնացրել, կհանդիպենք ժամը 15-ին առաջին։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։